հայրմեր, որ էր կինսես սուրբյեղիցյանում կո, եգեսցե արկայություն կո, եղիցին գամ կո, որպես էր կինս և էր գրիմ, սաց մեր անապաս զոր տուր մեզ այսոր, և թող մեզ սպարդից մեր, որպես և մենք թողումք մերոց սպարդապանած, և մի դան իրս մեզի փորձություն, այլ պրկյաս մեզի չարեմ, սիկոյ արկայություն, և զորություն և պարդ, հատիկյանը սավիդենից ամեն, սուրպոքու շնորներով լծված, գնացեք խաղաղությամ, և թող մեր ձեր Իսուս Քրիստոս ձեր, և բոլոր ետնինի, այժմ և միշտ և ավիդյանս, հավիդենից, ամեն։